Ինչպես հարստություն ունեցել եմ։ Երբ հարստացեք։ Խնդրում եմ լսեք։ Ուզում եմ լրագրողներին ու հարուստ։ Խնդրում եմ լսեք, հիմա ես ձեզ ասեմ։ Ես ունեմ ավելի շատ հարուստ եմ եղել, քան հիմա սովետական տարիներին։ Ես Ուկրաինայի Զապարոժե քաղաքում ունեցել եմ ստոմատոլոգիչեսկի պոլիկլինիկա, որտեղ աշխատում են 25 հոգի մարդ։ Եվ ես ունեի ամեն օր այնքան փող, եւ 88 թվականին, երբ որ շարժումը սկսվեց, այ ականատես մարդիկ կան։ Ես իմ ունեցած սեփական գումարից 1.5 միլիոն ռուբլի, պատկերացնում ես 88 թվականին ինչ անշանակում 1.5 միլիոն ռուբլի։ Եթե 1.5 ռուբլի փող եմ տվել Զեն քուզինամդ հետ կարել, բերել Սյունիք, ինքս էլ հետո գնացել Խրամատ։ Այ այդ հարուստությունը իմ այսօրվա հարուստությունը չի։ Իմ հարուստությունը շատ վաղուց է։ Ուզում եմ հասկանալ, որ իմ հարուստությունը իսկապես շատ վաղուց է։ Եվ ես չէի կարող այս սոցիալապես ցանր վիճակում, ասենք ես բյուջեի այսպիսին պայմաններում քաղաքապետ եմ աշխատել ես, ուզում եմ հասկանալ, որ քաղաքապետ